Շուրջ 700 առողջապահության ոլորտի ներկայացուցիչների մասնակցությամբ Միացյալ Նահանգներում արդեն երկրորդ անգամ անցկացվում է հայ բժիշկների համաշխարհային կոնգրեսը։ Կոնգրեսի ընթացքում քննարկվելու են երկուստեք հետաքրքրություն ներկայացնող հարցերի լայն շրջանակ։ Հայաստանից կոնգրեսի աշխատանքի մասնակցում են ավելի քան 100 առողջապահության ոլորտի ներկայացուցիչներ։ Ամերիկյան փորձը տարիներ շարունակ հաջողությամբ կիրառվում է Հայաստանում։ Միացյալ Նահանգների բժիշկները բարձր են գնահատում նաև հայաստանյան առողջապահության ոլորտի ներկայացուցիչների մասնագիտական ունակությունը։ Հայ բժիշկների համաշխարհային կոնգրեսի 11-րդ հանդիպումն անցկացվում է Լոս Անջելեսում։ Հայաստան, Միացյալ Նահանգներ, Կանադա, Լիբանան, Հնդկաստան, Ֆրանսիա եւ աշխարհի տասնյակ այլ երկրների հայ բժիշկները մեկ հարկի տակ քննարկում են առողջապահության ոլորտի մարտահրավերները, մտահոգիչ համարվող հիվանդությունների բուժման լուծումները եւ տարբեր երկրներում կիրառվող փորձի փոխանակման հեռանկարները։ 1974 թվականից ի վեր անցկացվող հայ բժիշկների համաշխարհային կոնգրեսը դարձել է կարևոր հարթակ համատեղ ծրագրերի իրականացման եւ փորձի փոխանակման համատեքստում։ Միջոցառմանը մասնակցելու նպատակով Լոս Անջելես են ժամանել Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի առողջապահության նախարարները, առողջապահության ոլորտի առաջատար մասնագետները։ Հայաստանի առողջապահության նախարարը հանդես է գալու ընթացակ ելույթով, որտեղ ներկայացնելու է առողջապահության ոլորտում իրականացվող բարեփոխումների ընթացքն ու առաջիկա տարիների առաջնահերթությունները։ Դրանք բազմավոլորտ են։ Առաջի խնդիրը, որ մենք մեր առջև նպատակ ենք դրել, դա առողջ ապրելակերպի քարոշչության աշխատանքները պետք է լինի Հայաստանի Հանրապետությունում եւ մասնավորապես ծխելու դեմ պայքարը, ալկոհոլի դեմ պայքարը, ուրեմն պետք է լինի առողջ ապրելակերպը, ավելորդ քաշի դեմ պայքարը, խոլեստերինի դեմ պայքարը, արյան ճնշման դեմ պայքարը եւ այս ուղղությամբ մենք մտածում ենք բավականին սկրինինգային ծրագրեր իրականացնել եւ ունենք արդեն դրամաշնորային ծրագիր հենց այդ ուղղությամբ, որը իր մեջ ընդգրկելու է սիրտանոթային համակարգի հիվանդությունները, չարուրակ նորագույնությունները եւ դիաբետի դեմ պայքարը։ Հայաստանում անցած տարիների ընթացքում միջազգային փորձի կիրառմամբ իրականացվել են մի շարք ծրագրեր։ Առողջապահության ոլորտի պատասխանատուները այդ ծրագրերի ընթացքից գոհ են։ Փորձի փոխանակումը համարում են առաջնային բարեփոխումների ընթացքը հաջողությամբ շարունակելու համար։ Մեր կապերը շատ են, երկրաշարժից սկսված, հետո Ղարաբաղյան պատերազմի ժամանակ եւ թուրքահայերը նաեւ առողջապահական ծրագրեր սկսեցին իրականացնել Հայաստանում։ Կարևորվեց նաև համագործակցության ծրագրերի ընդլայնումը։ Հետագայում Միացյալ Նահանգների կառավարությունը իրեն զարգացման գործակալության միջոցով սկսեց ֆինանսավորել այդ ծրագրերը, իսկ թուրքահայությունը նպաստում էր, որպեսզի այդ ծրագրերը արդյունավետ իրականանան Հայաստանի Հանրապետությունում։ Կոնֆերանսները ունեն ամփոփիչ դեր, անցնում է որոշակի ժամանակահատված, եւ մենք հավաքվում ենք եւ ամփոփում ենք անցած ժամանակահատվածը, արդյունավետությունը եւ նախագծում ենք մյուս 2 տարին։ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրեն Արամինասյանը ընդգծեց այն ոլորտները, որտեղ հատկապես ամերիկյան փորձը կարող է օգտակար լինել։ Առաջին հերթին մոր եւ մանկան ծառայության բարելավման հարցն է։ Երեխաների այնչու վերաբերվում է երեխաներին, շատ կարևոր է տուբերկուլոզի դեմ պայքարը, շատ կարևոր է ինֆեկցիոն հիվանդությունները։ Իհարկե իրենց ուրույն նշանակությունը միշտ ակտուալ են սիրտանոթային եւ նևրոլոգիական հիվանդությունները։ Կան նաեւ հետարքիր զրույցներ, դիսկուսիաներ վնասվածքների շուրջը, օնկոլոգիական ուղղվածությունը։ Լեռնային Ղարաբաղի առողջապահության նախարարի համոզմամբ այս կոնգրեսը կարող է օգտակար լինել մի շարք հիվանդությունների բուժման համար միջազգային փորձը կիրառելու համատեքստում։ Ընդհանրապես ակտուալ են այսօր Ղարաբաղում, այսինքն առաջի 3 տեղերում հիվանդացության բարձր մակարդակոր կա, դրանք սիրտանոթային համակարգի հիվանդություններն են, դրանք նյարդային համակարգի, շաքարային դիաբետը, չարորակ կուրուցքները։ Եվ ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ նույն Ղարաբաղում վերջին տարիներին հատկապես նկատվում է այդ հիվանդությունների երիտասարդացում, որը շատ մտահոգիչ է իհարկե, բայց դա փաստ է։ Սրդի հիվանդությունը թիվ 1-ն է, երկրորդը լրիվ քաղցկեղներն են, տարբեր քաղցկեղի տեսակ, երրորդը ուղեղի գատվածն է, չորրորդը infectious diseases գսենք, վարագային հիվանդություններ։ Ուրեմն այս բոլոր մանրամասնությունները մենք նայած ենք, թե որ Հայաստանի մեջ ինչ լուրջ հարցեր կան Ղարաբաղի մեջ եւ այլն, եւ այդ համեմատաբար ծրագիրներ, հադուկ ծրագիրներ կազմակերպած ենք, որ գնանք այս բոլոր բաների մասին խոսի։ Այսօր արդեն առաջի հենց պլենար ժողովների ժամանակ մենք կլսենք զեկուցումներ
կարդիովասկուլյար հիվանդությունների եւ ճարբորակ կորուստների նորագույն մեթոդների մասին, ինչը կտա հնարավորություն, որ այն մասնակիցները, որոնք ներկայացված են փոքր երկրների կողմից եւ իրենք հնարավորություններ ունեն իրենց տեխնոլոգիաները զարգացնեն, կարող են պատրաստի փորձը վերցնեն եւ պատրաստի տեխնոլոգիաները վերցնեն զարգացած երկրներից, Ամերիկայից, Եվրոպայից, հարավային Ամերիկայից եւ այլ երկրներից։ Ինչ խոսք ամերիկյան փորձը կիրառվում է, ասենք օրինակի համար մի շարք հիվանդությունների դեպքում ինչպեսին չբերությունն է կամ ինչպես վարել հղության գեստոզները, բան այդ նույն պրոտոկոլները ես ծանոթացել եւ նաեւ ներենք դրել մեր Հայաստանում։ Ձեզ շատ կկարևորեի հատկապես հայ բժիշկների իրենց մեկը մյուսի ճանաչողության խնդիրը, որտեղ դա շատ կարևոր է, երբ որ գալիս հանդիպում ես եւ տեսնում ես աշխարհի տարբեր երկրներով մեկ սփռված ունենք հանճարեղ լուրջ բժշկական ներուժ եւ այդ պարծանքը քո ազգի շատ ավելի մեծանում է քո ներքին վստահությունը եւ մեր ազգի հզորության եւ մեր պոտենցիալի եւ մեր ապագայի վերաբերյալ։ Մոսկվայից պրոֆեսոր Խաչատուր Բադալյանը առաջին անգամ է մասնակցում կոնգրեսի աշխատանքներին։ Նա կարևորում է այս օրինակ հանդիպումների անցկացումը եւ փորձի փոխանակումը։ Առաջին անգամ ես մասնակցում եմ կոնֆերանսին, շատ ուրախ եմ այս մասշտաբի հանդիպումներին, որովհետեւ հայ բժիշկների փորձը տարբեր երկրներում ձեռք բերած, իմ կարծիքով շատ կարևոր է ամփոփել, փորձի փոխանակում ձեռք բերել, հետագայում այդ ամեն ինչը օգտագործել հանուն հիվանդի, հանուն մեր հայ ժողովրդի, եթե հնարավորություն կա իհարկե զարգացնելու հայ բժշկությունը, որովհետև ժամանակակից պայմաններում, երբ որ մեծ փորձ կա ձեռք բերած տարբեր ուրիշ երկրներում, մենք ինչ կան հնարավորություն ունենք, եթե մենք կարող ենք ներդնել հայ ժողովրդի այդ ցանր հիվանդությունների դեմ բուժման համար, իմ կարծիքով ամենակարևոր երևի արդյունքը այդ կլինի այս տիպի կոնֆերանսիաների եւ հանդիպումներից հետո։ Առաջիկա օրերի ընթացքում նեղ մասնագիտական քննարկումները կշարունակվեն եւ համագործակցության նոր ուղիներ կնախանշվեն։ Արմինե Ամիրյան, Վարդգես Տիգրանյան, US Armenia, Los Angeles.